սրտերն ավելի արագ են բաբախում և միտքն աշխուժանում է, հենց այն պահին, երբ մատուցում են աղանդերը։ Այն պետք է շոյի աչքն ու հոգին, այն պետք է զարմանք ու հիացմունք պարգևի։ Հենց այս սկզբունքով է առաջնորդվում Royal Baker հրուշակեղենի գործարանը։ Royal Baker հրուշակեղենի գործարանն արժանացել է 11 միջազգային պարգևների։ 2010 թվական, Frankfurt, The World գործարար ընկերությունների կոնֆեդերացիայի կողմից լավագույն մարքեթինգ։ 2011 թվական, Ռոմ, հաջողության բարձունք։ 2011 թվական, Ժնև, գործարար նախաձեռնությունների ուղություններ կազմակերպության կողմից համապատասխան որակի միջազգային կոնվենցիայի միջազգային աստղ որակի համար ոսկե մրցանակ։ 2012 թվական, Նյու Յորք, միջազգային աստղ որակի համար պլատինե մրցանակ։ 2012 թվական, Օրլանդո, լավագույն մարքեթինգ։ 2012 թվական, Մայամի, ամենահաջողակ ընկերություն։ 2013 թվական, Փարիզ, լավագույն ընկերություն, լեգենդ անվանակարգում։ Royal Baker, հարցրեք Մոսկվայի և մերձ մոսկովյան շրջանների խանութներում։ Royal Baker, ներպաճաշակ տեսք ու խենթացնող համ, շնորհավոր ամանոր և սուրպ ծնունդ։